Ես վստահ եմ, որ նախագահ Քոչարյանը միայն կարա մեր երկրում բան փոխի։ Լավն եմ հիշում, դժվար ժամանակում է ստանձնել պաշտոնը, ոտքի է հանել երկիրը, ապահով ենք եղել։ Վաղուց եմ ճանաչում նախագահին Քոչարյանին։ Կարող եմ ասել, որ ինքը այն մարդն է, անձնավորությունն է, որը կկարողանա ծնկի բերել թշնամուն եւ Հայաստանը առաջվա նման լինի ուժեղ, հզոր եւ կարողանա բոլոր միջազգային ատյաններում իր խոսքը ասել։ Եթե կա մի թեկնածու, ով որ ժամանակին ցույց է տվել, որ կարողացել է դժվար ու ճգնաժամային փուլից հանել Հայաստանը, այդ եղել է Քոչարյանը։ Հիմա մեզ պետք են հաղթանակները, զուտ նաև երկրի ու ժողովրդի գոյաբանական հարցերը լուծելու համար։ Ես, գիտեք, նոր էի սկսել աշխատել եւ 7-8 ամիս մենք աշխատավարձ չէինք ստանում։ Ռոբերտ Քոչարյանի օրոք կարգավորվեց ամեն ինչ։ Ես Հայաստան դաշինքի միջոցով տեսնում եմ իմ երկրի փրկությունը։ Ճիշտ առաջնորդ է։ Դժվար ժամանակ Ռոբերտ Քոչարյանը եկավ նախագահ եւ ոնց որ այդ ժամանակների համար ինչ որ արեց ինքը, թեթևացավ մի քիչ մեր Գյումրիի վիճակը։ 58 թաղամաս կա, լրիվ իրա օրով է կառուցվել։ Անվտանգություն, արժանապատիվ խաղաղություն, հուսալի Հայաստան։ Այդքանը թերևս ամենակարևորը։